Բարի երեկո, առաջին ալիքի եթերում Հայդուրի հիմնական թողարկումն է օրվա թեմաների մասին նախամարոտ։ Մենք միջամտենք Հայաստանին պաշտպանելու համար, հայտարարել է Ռուսաստանի զինվաճուշերի գլխավոր շտաբի օպերատիվ կառավարման վարչության պետ գեներալ Անդրեյ Տրետյակը։ Սա է Ղարաբաղյան ճակատում ագրեսիայի դեպքում Ռուսաստանի դիրքորոշումը։ Միսկի խմբի համանախագահներն Արցախում են, նրանք Ստեփանակերտ են եկել Բաքվից նախապես ականաձերծված ճանապարհով։ Պատասխան նախագահի նստավայրից իշխանությունը դիմություն երկխոսության թեմայով։ Երկխոսությունը վաղուց է սկսվել եւ արդյունավետ ընթանում է։ Իշխանությունները պատրաստակամ են աշխատելու բոլոր քաղաքական ուժերի, այդ թվում եւ ՀԱԿ-ի հետ։ Դիզենտերիա եւ էնտերովիրուս նուբարաշնցիների վարակի հարուցիչներն են լաբորատոր հետազոտության արդյունքներով։ Լրացուցիչ 5 միլիոն եվրո արևելյան գործընկերության անդամ պետություններին, որքան է Հայաստանի մասնաճաշինը եւ դեպի ուր կուղվեն գումարները։ Թուրքիայում նոր սրացումներ ընտրությունների նախաշեմին, մամուլը կանխատեսում է գեներալների նորանոր խմբակային ձերբակալություններ։ Ոգևորիչ լուրեր հայկական բանակի զորացրվողների համար, ովքեր ցանկանում են շարունակել կրթությունը մագիստրատուրայում, կառավարությունը 99 անվճար տեղ է հատկացրել։ Հայի հարատևության խորհրդանիշը գրեթե 100-ամյա հերիքն է ստատի կյանքի բանաձևը, սիրել հողն ու աշխատանքը։ Քիչ առաջ Հանրապետական մարզադաշտում ավարտվեց Եվրոպայի 2013 թվականի երիտասարդական առաջնության ընտրական փուլի Հայաստան-Չեռնոգորիա հանդիպումը։ Խաղի հենց առաջին վարկյաններից մեր հավաքականը խլեց նախաձեռնությունը եւ արդեն 3-րդ րոպեին Էդգար Մալաքյանը գլխի հարվածով գրավեց մրցակցի դարպասը։ Առաջին խաղակեսի ամբողջ ընթացքում առավելություն ունեին հայ ֆուտբոլիստները, չնայած 23-րդ րոպեին երկրորդ դեղին քարտը ստացավ մեր խաղացողներից մեկը եւ մեր թիմը խաղի մեծ մասն անցկացրեց 10 հոգով։ Երկրորդ խաղակեսը նույնպես ընթացավ մեր երիտասարդական հավաքականի գերազանցության նշանաբանով։ Գոլային պահերը հաջորդում էին մեկը մյուսին, գեղեցիկ անցումներ, կոմբինացիոն գրոհներ, տեխնիկական պատրաստվածություն, անհատական վարպետություն։ Այս ամենին չեռնոգորցիները ոչինչ չկարողացան հակադրել։ Երկրորդ գոլը նույնպես խփեց Մալաքյանը, քիչ անց մրցակցի դարպասը երրորդ գնդակը ուղարկեց Հովանես Հովանիսյանը։ Հաշիվը կարող էր շատ ավելի խոշոր լինել, եթե իր տուգանայինում բազմաթիվ վտանգավոր դրվագներում բարձրության վրա չլիներ Չեռնոգորիայի դարպասապահը։ Խաղավարտին չեռնոգորցիները փորձեցին ակտիվանալ, խփեցին հեղինակության գոլը, սակայն մեր ֆուտբոլիստները ձեռնարկեցին ևս մեկ կտրուկ հակագրող եւ անհատական վարպետության փայլատակեց Վալտեր Պողոսյանը։ Նա մրցակցի տուգանայինում կասեցրեց գնդակը եւ երկու անգամ խաբ ստալով նույն պաշտպանին գնդակը ուղարկեց Չեռնոգորիայի հավաքականի հեռավոր անկյունը 4-1։ Մեր երիտասարդական հավաքականը երկրորդելով ազգային գլխավոր թիմին ապացուցեց, որ ֆուտբոլային ավանդույթները վերադառնում են։ Ամբողջ թիմը գործեց նպատակասլաց, անընդմեջ սպառնալով մրցակցի դարպասին, երբեք չմտածեց հաշիվը պահելու մասին, գոլերի հեղեղ գրանցեց, որին այդքան կարոտել էին ֆուտբոլասերները։ Հայաստանի երիտասարդական հավաքականի հետ Չեռնոգորիայից բացի նույն ենթախմբում են նաև Չեխիայի, Ուելսի, Անդորայի երիտասարդական ընտրանիները։ Աշխարհի առաջնության մասնակցելու ուղեգիր կնվաճեն իրենց խմբերում առաջին տեղը գրաված թիմերը, ինչպես նաև երկրորդ լավագույնները, որոնք միմյանց միջև նաև անցումային խաղեր պետք է անցկացնեն։ Իդեպ մեր ֆուտբոլային գլխավոր թիմը պատմության մեջ առաջին անգամ հայտնվել է ազգային ընտրանիների դասակարգման 4-րդ զամբյուղում, ինչը նշանակում է, որ հունիսի վերջին աշխարհի 2014 թվականի առաջնության ընտրական փուլի վիճակահանությունից հետո Հայաստանի հավաքականին իր խմբում կընկերակցի վարկանիշով ցածր նվազագույնը 2 թիմ։ Մեր հավաքականը միջև այդ տեղ էր զբաղեցնում 6-րդ կամ 5-րդ զամբյուղում և ստիպված էր ուժերը չափել մեծ մասամբ ուժեղ հավաքականների հետ։ Այնուհանդերձ, չնայած վերջին անհաջողությանը, մասնագետները, այդ թվում և ռուս, միաբերան նշում են, որ Հայաստանի ազգային թիմը մեծ ներուժով օժտված հավաքական է, խաղից խաղ բարելավում է որակները, իզորու է հավասար պայքար մղել ամենաուժեղների հետ և պայմանական 4-րդ զամբյուղը մեր ֆուտբոլիստների ուժի սահմանը չէ։ Իդեպ Ռուսաստանի հավաքականի հետ հանդիպումից հետո այդ երկրի չեմպիոն Զենիթի ղեկավարությունը սկսել է հետաքրքրվել մեր առաջատարներից Յուրա Մովսիսյանով, որն ըստ մասնագետների հարցակման գծում հզոր տանդեմ կարող է կազմել այդ երկրի հավաքականի անդամ Կերժակովի հետ։ Հիշեցնեմ, որ Մովսիսյանը այժմ հանդես է գալիս բարձրագույն խմբի մեկ այլ Կրասնոդար ակումբի կազմում։
Շարունակում ենք թողարկումը։ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահները այսօր հատելով ադրբեջանա-Ղարաբաղյան զինվազուժերի շփման գիծը ժամանել են Ստեփանակերտ։ Ակնաբարդա հատվածում երկկողմ նախապատրաստությունները մեկնարկել էին Վաղարավոտից։ ԵԱՀԿ գործողնախագահի ներկայացուցիչների փոխադարձ պայմանավորվածությունների զինվորականների անվտանգության երաշխիքների խոստումից հետո տարածքը ականաձերծվել է և սկսվել է շփման գծի դիտարկումը։ Դիտարկման ժամանակ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման միջնորդները խաղաղ պայմաններում հատել են Ղարաբաղա-ադրբեջանական սահմանը։ Դիտարկումը անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի, կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել։ Համանախագահները որևէ գնահատական չեն հնչեցրել, միայն ԵԱՀԿ գործողնախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկը հույս է հայտնել, որ շփման գծում միջադեպերը չեն կրկնվի։ Կարծում եմ, սահմանագծի երկայնքով իրադարձությունը կայուն է։ Իհարկե լարվածություն կա, բայց պայթյունավտանգ չէ։ Որոշ միջադեպեր եղել են, բայց դրանք հաջողվել են մարել և հուսով եմ չեն կրկնվի։ Մենք համանախագահներս այստեղ ենք համոզվելու, որ կրակի դադարեցումը կպահպանվի։ ԵԱՀԿ գործողնախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկը լեհական նոր արևելյան Եվրոպա հանդեսին ասել է, որ Լեռնային Ղարաբաղը ունի իր վաստակը բանակցություններում։ Ոչինչ չի կատարվում առանց Ստեփանակերտի գիտության, նրանք միշտ տեղեկացված են, դիրքորոշումները ճշտված, ասել է Կասպրչիկը, հարցազրույցում, որը արտատպել է Ռեգնումը։ Միաժամանակ Լեռնային Ղարաբաղի դեմ ագրեսիայի դեպքում Ռուսաստանի դիրքորոշման մասին է խոսել այդ երկրի զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ կառավարման վարչության պետը։ Գեներալ Տրետյակը ասել է, որ Ռուսաստանը կկատարի իր դաշնակցական պարտավորությունները։ Վերջին տասնամյակի բանակցային գրեթե բոլոր ռաունդների միակ անփոփոխ մասնակցի Անջեյ Կասպրչիկի հարցազրույցը աննուղակի վերահաստատում է։ Այս պահի քննարկումները ոչ մի կապ չունեն այն պնդումներին, որոնք անում է Բաքվի իշխանությունը։ Կոնկրետ, որ Ադրբեջանը երբեք չի ընդունի Ղարաբաղի որևէ կարգավիճակ իր կազմից դուրս։ ԵԱՀԿ գործողնախագահի անձնական ներկայացուցիչ Կասպրչիկը, շարադրելով մադրիդյան սկզբունքների էությունը, կարգավիճակի մասին ասել է. Մինչև վերջնական խաղաղության հաստատումը, որը կարող է տեղի ունենալ այդ տարածքում հանրաքվե անցկացնելուց հետո, կա նաև Լեռնային Ղարաբաղի անցումային կարգավիճակի հարցը։ Հատուկ կարգավիճակը շատ չի տարբերվելու նրանից, ինչն այս պահին ունի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Այդ ժամանակ անհրաժեշտ կլինի ժամանակավոր կազմավորման միջազգային ճանաչումը։ Թվարկելով նաև պրոբլեմները, Կասպրչիկը սրանով այնուամենայնիվ բացահայտել է բանակցային փաթեթի նրբությունները։ Ավելի պարզ բառերով ասվածը նշանակում է, որ մինչև հանրաքվեի անցկացումը միջազգային հանրությունը ճանաչելու է Լեռնային Ղարաբաղի փաստացի անկախ կարգավիճակը։ Սա ասում է միջազգային միջնորդը, և մեծ հաշվով կարելի է արհամարել, թե դա ինչ ճղաձգությամբ է ընդունվելու Ադրբեջանում։ Բանակցությանը Արցախի մասնակցելու մասին Կասպրչիկի միտքը։ Ադրբեջանցիները չեն ուզում ինչ-որ կերպ մատնել, որ Ղարաբաղը ճանաչում են չափազանց անկախ։ Լեռնային Ղարաբաղի, Հայաստանի ու Ադրբեջանի երկուական նախագահների, միջնորդ բազում համանախագահների հետ աշխատած Անջեյ Կասպրչիկը այսօրվա առանձնային խնդիրն է համարում պատերազմի վտանգի նվազեցումը։ Ադրբեջանցիների ռազմական ծախսերն են մեծ, բայց հայերը լավագույն դիրքերն են զբաղեցնում, բարձունքները, մինչդեռ ադրբեջանցիները հովիտներում են, ծանրու թեթև է անում ԵԱՀԿ պաշտոնյան։ Իսկ ավելի առարկայական հայկական ներուժի Ղարաբաղյան հնարավոր պատերազմի առնչությամբ Ռուսաստանի դիրքորոշման մասին խոսել է մեր դաշնակից երկրի գլխավոր շտաբի օպերատիվ կառավարման վարչության պետ Անդրեյ Տրետյակը։ Ըստ Եվրասիա.net կայքի, ռուս գեներալն այդ հարցով արտահայտվել է բավական հստակ. «Մենք կմիջամտենք Հայաստանին պաշտպանելու համար»։ Արթուր Գրիգորյան, Հայլուր։ Հանրապետության տոնին հաջորդող օրերին ըստ ավանդության Վաշինգտոնի Սուրբ Խաչ հայկական եկեղեցում տեղի ունենում հայոց երագույնի օր նման արարողությունը։ Տասնամյակների պատմություն ունեցող այս ազգային ծիսակատարությունը Ղարաբաղյան հաղթանակների և Արցախում անկախության հռչակումից հետո հարստացվեց, և եկեղեցու սպասավորը վերջին տարիներին օրհնում է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական դրոշը։ Նախորդին Սուրբ Խաչ եկեղեցում տեղի ունեցած արարողությանը ներկայ էին հայ համայնքի և Ամերիկա հայ կազմակերպությունների ներկայացուցիչներ, Հայաստանի դեսպանատան աշխատակազմը։ Եկեղեցու սպասավոր Տեր Սարգիս Ակթավուկյանը ոգեկոչել է Մայիսյան հերոսամարտերի հայ զինվորներին ավարայրից միջև սարդարապատ, նշելով, որ հայ հոգևորական նոր զինվորը միասին էին Մայիսյան հաղթանակները կերտելու գործում։ Հայ սպասավորը նաև խոսել է Թուրքիայում մնացած հայկական քրիստոնեական հուշարձանների ոչնչացման թեմայով, շեշտելով, որ բոլոր հնարավոր առիթներով պետք է բողոքի ձայն բարձրացնել հայկական հուշարձանների ճակատագրի մասին։ Ոչ միայն անկախացածի Հայաստանը, այլև միացածի մեր ժողովուրդը իր բոլոր խավերով, գխոնարի իր երակույն թրոշին առջև և գխոնարի նամանվանդ այդ թրոշակի ստեղծումին և բանձացումին համար իրենց արյունը տված բոլոր նահատակներուն սարդարապատ են մինչև Շուշի։
Իշխանությունը ընդդիմություն երկխոսության հետագա քայլերի շուրջ այսօր արտահայտվել է նախագահի աշխատակազմի ղեկավար Կարեն Ղարաբեդյանը։ Նովոստի Արմենիա գործակալության հարցին ի պատասխան, թե արդյոք իշխանությունները պատրաստվում են համապատասխան պատվիրակություն ձևավորել ընդդիմադիր ՀԱԿ-ի հետ բանակցությունները սկսելու համար, Կարեն Ղարաբեդյանը նկատել է, որ այդ երկխոսությունը վաղուց է սկսվել, բավականին արդյունավետ ընթանում է եւ մի շարք դրական փոփոխությունների արդեն իսկ հանգեցրել է։ Դա պարզապես այնքան ակնհայտ է, որ երկխոսություն սկսելու մասին խոսելը առնվազն տարակուսելի է, ասել է նախագահի աշխատակազմի ղեկավարը։ Հատուկ պատվիրակություն ձևավորելու եւ արտահերթ ընտրությունների շուրջ բանակցելու ընդդիմության առաջարկի մասով, թե առաջարկվող ձևաչափը եւ թե դրվող հարցը, Կարեն Ղարաբեդյանը համարել է ինքնանպատակ եւ անընդունելի եւ նկատել, որ իշխանություն ընդդիմություն գործակցության տարածված մեխանիզմներ կան ողջ աշխարհում, որոնց վերջին տարիների ընթացքում ավելացել են նաեւ Հայաստանի նախագահի կողմից առաջ քաշված նոր ձևաչափերը։ Կարևորելով հնարավոր արտաքին սպառնալիքներին համախմբված դիմակայելու անհրաժեշտությունն ու երկրում համակարգային փոփոխությունների շարունակականությունը, նախագահի աշխատակազմի ղեկավարը կոալիցիոն կուսակցությունների անունից փոխանցել է երկրի քաղաքական իշխանությունների պատրաստակամությունը արդյունավետ աշխատելու բոլոր քաղաքական ուժերի, այդ թվում եւ հայ ազգային կոնգրեսի հետ, գործադիր իշխանության կառույցներում եւ ազգային ժողովում հանդես գալով արտախորհրդարանական ընդդիմության բոլոր իրականանալի եւ հանուն առաջարկների առաջ տանողի դերում։ Հայաստանում խորհրդարանական արտահերթ ընտրությունների անցկացման իրավական սահմանադրական հիմքեր չկան, հայտարարել է արտարադատության նախարար Հրայր Թովմասյանը, պատասխանելով արտախորհրդարանական ընդդիմության կողմից որպես երկխոսության առարկա ներկայացվող հարցին։ Իսկ որոնք են քայլերը անկախ դատական իշխանության ապահովման ուղղությամբ? Արտարադատությունը, ըստ Հրայր Թովմասյանի, հասարակական պահանջ պետք է լինի, իսկ անկախ դատական համակարգի ձևավորման համար անհրաժեշտ քայլերից մեկը օրեսդրությունը հնարավոր կոռուպցիոն ռիսկերից դուրս բերելն է, նաև մտածողության փոփոխությունը։ Արտարադատության էության ընկալումը յուրաքանչյուր դատավորի մեջ պետք է լինի, դրա ապահովումը միայն սահմանադրության հարց չէ։ Ըստ նախարար Թովմասյանի, սոցհարցումները վկայել են, որ հասարակության զգալի հատվածը դեռևս պատրաստ է անօրինական հարցի լուծումը գտնել դատական իշխանության հետ կաշառքի միջոցով, ինչը նշանակում է, որ նաև հասարակության վերափոխման խնդիր կա։ Արտարադատության նախարարի հետ Civitas հիմնադրամում անցկացված հարցուպատասխանը ընդգրկել է տարբեր ոլորտներ՝ էկոլոգիայից դատական վճիռներից մինչև նոտարական ծառայություններ։ Համաներման կիրառման 13-րդ օրն է, ազատ են արձակվել հարյուրավոր բանտարկյալներ եւ արտարադատության նախարարը այդ ընթացքում գրեթե բողոք չի ստացել։ Ամսի 26-ին եղել է համաներումը, 27-ին արդեն 300 մարդ ազատ է արձակվել։ Եվ սա աննախադեպ էր այդ առումով, որտեղ նախորդ համաներումները ցույց էին տալիս, որ ցանկացած օր երկարաձգումը իր մեջ որոշակի ռիսկեր է պարունակում։ Նուբարաշենում բռնկված սաղիքային վարակի հետևանքով նորք ինֆեկցիոն հիվանդանոց տեղափոխված 57 հիվանդներից 41 արդեն դուրս են գրվել, մյուս հիվանդներն էլ ապաքինվում են։ Առողջապահության նախարարությունից տեղեկացրել են, որ աղեստամոքսային խանգարումներով մարդկանցից կատարվել են նմուշառումներ լաբորատոր հետազոտությունների համար։ Հայտնաբերվել է դիզենտերիայի հարուցիչ և էնտերովիրուս։ Համաճարակաբանների վերլուծությամբ այս հիվանդությունների առաջացման հավանական պատճառը Նուբարաշենի 11 փողոցի ջրագծի թարնե։ Վարչապետ Իգրան Սարգսյանը աշխատանքային այցով մեկնել է Վիեննա, մասնակցելու համաշխարհային տնտեսական վեհաժողովի Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի հարցերով համաժողովին, որի լիագումար նիստը գումարվելու է վաղը։ Իսկ այսօր մասնակցությունը Ավստրիայի նախագահի կազմակերպած ընդունելությանը նաև կառավարության ապագան թեմայով աշխատանքային ճաշ։ Վիեննայում Տիգրան Սարգսյանը կհանդիպի Ավստրիայի, Ուկրաինայի և Հունգարիայի վարչապետներին, նաև ՕՊԵԿ-ի միջազգային զարգացման հիմնադրամի գլխավոր տնօրենին, կստորագրվի նաև գյուղական կարողությունների ստեղծման ծրագրի փոխառնության համաձայնագիրը։ Եվրամիությունը 5 միլիոն եվրո է տրամադրել Արևելյան գործընկերության անդամ պետություններին, այն կուղվի Հայաստանում, Ադրբեջանում, Բելարուսում, Վրաստանում, Մոլդովայում եւ Ուկրաինայում միկրո, փոքր եւ միջին ձեռնարկություններին խորհրդատվական եւ փորձագիտական աջակցություն ցուցաբերելու նպատակով։ Գումարը յուրաքանչյուր երկրի համար կազմում է շուրջ 830,000 եվրո։ Ծրագիրը իրականացնում է Եվրոպական բանկը, նպատակ ունենալով հայաստանյան փոքր ձեռնարկությունների կայացմամբ նպաստել շուկայական տնտեսության զարգացմանը։ Ծրագրի աջակցությունը ստացած գծերը պարունակում են ձեռնարկությունների կառավարման միջազգային լավագույն դարերը եւ օրինակները, որոնց կիրառումը ձեռնարկություններին դարձնում է առավել մրցունակ եւ արտաքին ֆինանսավորման համար գրավիչ։ Փոքր միջին ձեռնարկությունը օրինակ խնդիր ունի զարգանալու։ Գալիս է մեզ մոտ ու ասում է, մենք չգիտենք ոնց անենք, ինչ անենք։ Մենք իրեն ասում ենք, միգուցե քեզ պետքա բիզնես պլան, նոր ֆինանսավորման, որ դու online վես, միգուցե պետքա խթանել քո արտահանումը, միգուցե պետքա աշխատել քո ինքնաճակի վրա, միգուցե պետքա աշխատել նրան, որ հաշվապահական համակարգ ունենաս, որ հաշվապահությունը նորմալ լինի։ Այդ ժամանակ տալիս եք իրենց ցանկ խորտատուներից,
օտատվական կազմակերպություններից, իրենք ընտրում են եւ այդ ծրագիրը իրականացնում են, հետո արդյունքում մի տարի հետո հրավարտվում է, մենք գնում տեսնում ենք, թե ինչ արդյունքներ ունեն իրենք։ Կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանի նախաձեռնությամբ շարունակում է Հանրապետության բուհերի և ավագ դպրոցների միջև համագործակցության պայմանագրերի ստորագրումը։ Բուհն իր հետ գործակցող ավագ դպրոցների սաներին կօգնի կողմնորոշվել ապագա մասնագիտության հարցում։ Կրթօջախները կհագենան կրթական բովանդակությամբ և նյութատեխնիկական բազայով։ Այդպիսով, երբ ավագ դպրոցն ինքը լիարժեքորեն պատրաստի բուհի ապագա դիմորդին, Արմեն Աշոտյանի կարծիքով աշակերտները ավելի քիչ կօգտվեն կրկնուսույցների ծառայություններից։ Ապագայում լայնորեն կկիրառվի նաև դպրոցից ստացած կրեդիտներով աշակերտի բուհ ընդունվելու հնարավորությունը։ Հանրապետության 26 ավագ դպրոցների հետ այսօր պայմանագրեր են ստորագրել Երևանի պետական բժշկական, պետական ագրարային և պետական տնտեսագիտական համալսարանները։ Բուհերը պարտավորվում են իրենց հնարավորությունների սահմանում աջակցել դպրոցներին բարեկարգման, վերանորոգման աշխատանքների մեջ, գումար ծախսել երեխաների մասնագիտական կողմնորոշման վրա, իրենց երիտասարդ կադրերին գործուղել դպրոցներ, որպեսզի նախամասնագիտական առարկաներ դասավանդվեն բուհի հաշվին մեր երեխաների համար դպրոցներում։ Արմեն Աշոտյանը այսօր անդրադարձել է նաև կառավարության հաստատած մագիստրոսական անվճար տեղերին, որ նախատեսված են հատուկ բանակի զորացրված երիտասարդների համար։ 99 պետպատվերով տեղերի համար կպայքարեն այն երիտասարդները, որոնք մինչև զինվորական ծառայության անձները ավարտած են եղել բակալավրիատը կամ ընդունվել են մագիստրատուրա, սակայն հուշարական մեկնել են բանակ։ Այս արտոնությունից չեն օգտվի այն զորացրվածները, որոնք մեկնել են բանակ ցածր առաջադիմություն ունենալու և բուհից դուրս մնալուց հետո։ Այնպես որ նախարարի այս հրամանը խրախուսում է սովորելու ցանկություն ունեցող տղա ներին բանակից հետո արագ վերադառնալ կրթական գործընթացին։ Իդեպ, որպեսզի զորացրվող երիտասարդները հասցնեն հայտ ներկայացնել բուհեր, Արմեն Աշոտյանի հրամանով գործերը հանձնելու վերջնաժամկետը նրանց համար տեղափոխվել է օգոստոսի վերջ։ Բանակը ու կրթությունը չի կարելի հակադրել իրար, և մեզ հաջողվում է կոտրել այդ կարծրատիպը նույնպես, որ կամ կրթություն, կամ բանակ, ոչ, կրթություն, բանակ և բանակի շնորհիվ հետո ավելի մատչելի և անվճար կրթություն։ Եմենի փոխնախագահը հայտարարել է, թե նախագահ Ալի Աբդալլա Սալեհը մի քանի օրից կվերադառնա հայրենիք։ Սալեհը վիրավորվել էր իր նստավայրի վրա կատարված հարձակման ժամանակ, այրվել էր մարմնի 40%-ը և այժմ նա բուժվում է Սաուդյան Արաբիայում։ Նրա վերադարձի լուրը անհանգստացրել է երկրի ընդդիմությանը և միջազգային հանրությանը, որն այդ դեպքում կանխատեսում է քաղաքացիական պատերազմ։ Իր հերթին Միացյալ Նահանգները պահանջել է Եմենի խաղաղ իշխանափոխություն և հավանություն է տվել այդ երկրի ներքաղաքական իրադրության կարգավորման ուղղված արաբական պետությունների համագործակցության մշակած ծրագրին։ Եմենի նախագահ Ալի Աբդալլա Սալեհը խոստացել էր ծորագրել փաստաթուղթը, բայց խոստումը չի կատարել։ Եմենի հեղափոխական երիտասարդությունը առաջարկում է ստեղծել նախագահական խորհուրդ, որը պետք է երկիրը ղեկավարի անցումային շրջանում։ Ժամանակավոր այս մարմնի աշխատանքներին պետք է մասնակցեն Եմենի բոլոր կուսակցությունների ներկայացուցիչները։ Գոլանի վարձունքում Իսրայելի և Սիրիայի սահմանում տեղի ունեցած արյունալի բախումը պատահական չէր, հայտարարել է Իսրայելի վարչապետ Նեթանյահուն։ Նա համոզված է, որ այն հրահրել է սիրիական կառավարությունը միջազգային հանրության ուշադրությունը իր ներքին խնդիրների շեղելու համար։ Հիշեցնեմ, որ Սիրիայի և Իսրայելի սահմանագծին նոր բախումը պաղեստինցի փախստականների կազմակերպած քաղաքացիական անհնազանդության ակցիայի հետևանք էր։ Այսպես կոչված վերադարձի երթը արաբները նախաձեռնել էին իսրայելական բանակի Գոլանի վարձունքներն ու Գազայի հատվածը գրավելու 44-րդ տարելիցի կապակցությամբ, սակայն իսրայելական բանակը ճշտել է Գոլանի բարձունքում տեղի ունեցած միջադեպի զոհերի թիվը։ Իսրայելը նշում է, որ զոհերը 10 են և ոչ թե 23-ը, և այդ 10-ն էլ զոհվել են ոչ թե իսրայելցի զինվորների ձեռքով, այլ սիրիական սահմանի երկայնքով տեղադրված ականների պայթյունից։ Ականները պայթել են ցուցարարների նետած պայթուցի քեղուկով շշերից։ Գոլանի բարձունքները իսրայելը գրավել է 1967 թվականի 6-օրյա պատերազմի արդյունքում և միացրել իսրայելին, ինչն էլ դարձել է Սիրիա-Իսրայել հակամարտության հիմնակարը։ Միջնորդական առաքելության Բենգազի է ժամանել Ռուսաստանի նախագահի հատուկ ներկայացուցիչ Միխայիլ Մարգելովը։ Դովիլում կայացած մեծ ութնյակի հանդիպման ժամանակ Ռուսաստանը պատրաստակամություն էր հայտնել միջնորդել հակամարտության կարգավորմանը, սակայն հրաժարվեց թելադրել հակամարտող կողմերին։ Մոսկվան համոզված է, որ Լիբիայի ժողովուրդը ինքնուրույն պետք է որոշի իր ճակատագիրը, սակայն պետք է պահպանվի այդ երկրի տարածքային ամբողջականությունը և անկախությունը, քանի որ արաբական աշխարհին, աֆրիկային և ընդհանրապես միջազգային հանրությանը անհրաժեշտ է միասնական ժողովրդավարական Լիբիա։
Ազգային անցումային խորհրդի ղեկավարների հետ հանդիպումից հետո Միխայել Մարգելովը հայտարարել է, որ ընդդիմությունը լուրջ և պատասխանատու մարդիկ են ներկայացնում, որոնք ծայրահեղական գաղափարներ չունեն և շահագրգռված են Լիբիայի միասնականությամբ և կայունությամբ։ Բանակցությունները ընթացել են ՆԱՏՕ-ի օդուժի կողմից Տրիպոլիի ինտենսիվ ռմբակոծության պայմաններում, մասամբ քանդվել են խորհրդարանի, պետական հեռուստատեսության և դատախազության շենքերը։ Լիբիայի իշխանությունը պնդում է, որ օդուժի հարձակման թիրախ են դարձել նաև երկու ոչ կառավարական շենքեր, որտեղ ռմբակոծության ժամանակ երեխաներ են եղել։ Գիշերը առավոտյան և կեսօրին իրականացված ռմբակոծություններով Դաշինքի հրամանատարությունը նշել է Քադաֆիի ծննդյան օրը, սակայն Լիբիայի նախագահը ըստ երկրի արտգործնախարարության ներկայացուցիչ չի անտեսում է անհաջողությունները և չի պատրաստվում հրաժարվել իշխանությունից։ 2023 թվականին Թուրքիան կդառնա աշխարհի տնտեսապես ամենազարգացած 10 պետություններից մեկը, ընտրապայքարի ժամանակ խոստացել է երկրի վարչապետ Թայիփ Էրդողանը։ Իսկ վերլուծաբանները կանխատեսել են, որ վարչապետի ղեկավարած արդարություն և զարգացում կուսակցությունը հունիսի 12-ին կայանալիք խորհրդարանական ընտրություններում կստանա ընտրողների ձայների 50%-ը։ 2 միլիոնից ավելի մարդ է մասնակցել Ստամբուլում տեղի ունեցած հանրահավաքին և լսել Էրդողանի 2 ժամանոց ելույթը։ Ընդդիմադիր ժողովրդի հանրապետական կուսակցությունը ըստ կանխատեսումների կստանա ձայների 30%-ը։ Քրդական խաղաղություն և ժողովրդավարություն կուսակցությունը պատրաստում է խորհրդարանում տեղեր ստանալ անկախ թեկնածուների առաջադրելով։ Մամուլը կանխատեսում է, որ ընտրությունների նախորդային դրությունը կարող է կտրուկ սրվել, քանի որ սպասվում է հեղաշրջում ծրագրելու մեղադրանքով բարձրաստիճան զինվորականների հերթական խմբականակի ձերբակալությունը։ Նշվել են բանակի գլխավոր շտաբի 2 նախկին պետերի անուններ։ Բանակի հրամանատարությունը ստիպված է եղել հանդես գալ պարզաբանող հայտարարությամբ։ Բարեգործական և հայանպաստ երկարամյա ակտիվ գործունեության համար ազգային բարերար Ալբեր Բոյաջյանը պարգևատրվել է ազգային ժողովի պատվո մեդալով։ Բարերարին հանձնելով ազգային ժողովի բարձրագույն պարգևը խորհրդարանի նախագահը ընդգծել է Բոյաջյանի անուրանալի ներդրումը հայոց անկախպետականության հայրենիք Սբուրգ կապերի ամրապնդման Հայաստանի Արցախի սոցիալ-տնտեսական զարգացման գործում։ Դուք կազմակերպիչն ու մասնակիցն եք բազմաթիվ հայանպաստ ձեռնարկների և մշտապես թիկունք եք կազմել համազգային գաղափարների իրականացմանը թե Հայաստանում ու Լեռնային Ղարաբաղում և թե Միացյալ Նահանգներում, նշել է ազգային ժողովի նախագահը, բարձր գնահատելով Բոյաջյանի ակտիվ մասնակցությունը Հայաստան հիմնադրամի ազգանպաստ և հայանպաստ գործունեությանը։ Շնորհակալություն հայտնելով բարձր պարգևի և պատվի և պարգևի համար Ալբեր Բոյաջյանը պատրաստակամություն է հայտնել շարունակել մասնակցություն ունենալ հայրենիքի և հայ ժողովրդի հզորացմանը ուղված ծրագրերին։ Դեսպան Մարի Յովանովիչը ավարտելով առաքելությունը հեռանում է մեր երկրից, դա սակայն չի խանգարել, որ ժամկետից մի քանի շաբաթ առաջ դեսպանատունը Տիկի Յովանովիչի ներկայությամբ պաշտոնավարման ընթացքում նրա ձեռք բերած հայ ընկերների և բարձրաստիճան հյուրերի մասնակցությամբ տոնի Միացյալ Նահանգների անկախության հռչակագրի ընդունման 235-րդ տարեդարձը։ Այն իրոք, որ յուրօրինակ միջոցառման է վերածվել մեր երկրի և ամերիկյան օրհներգների կատարմամբ, Ինգա և Անուշ Արշակյան քույրերը բացել են տոնակատարությունը, որից հետո Հայաստանի պետական ջազնվագախումբը իսկական ամերիկյան ջազ է մատուցել դեսպանատան հյուրերին։ Դեսպան Յովանովիչը առաջարկել է բաժակ բարձրացնել շնորհավորելու նաև Հայաստանի անկախության 20-ամյակը։ Անկախության հռչակագրի ընդունման ամերիկյան տարեդարձի կապակցությամբ ասել է, իր ազգի համար դա այն ժառանգությունն է, որ կարելի է տոնել տարվա բոլոր օրերին։ Մեր բախն ու ճակատագիրն այսօր առավել քան փող կապակցված են, մենք կիսում ենք ավելի խաղաղ և բարեկեցիկ ապագա կերտելու պատասխանատվությունը, գիտեք մեկնում եմ, բայց կցանկանայի մնալ այստեղ ականատես լինել հատկապես առաջկա 2 շրջադարձային տարիների առաջընթացին։ Գյուղում ապրող իսկական հայ տատիկի կերպար։ Իմ գործընկեր Գայանե Թամամյանը Տավուշի Կիրանց համայնքում այցելել է Հերիքնաս տատին, որ շուտով 100-ամյակը պիտի տոնի։ Չնայած տարիքին չափազանց գործունյա է, մեղվի պես ժրաջան, մի վարքյան տեղը չի նստում։ Իր այգում ամեն տեսակի բանջարեղեն է աճեցնում և այդ մասին խոսում անթաքույցը պարտությամբ։ Օգնող ձեռք թոռան համար, խորհրդատու հարևանների և երիտասարդների համար։ Ձեռքն ու սիրտը բաց, իր կյանքի փիլիսոփայությունը համարում է աշխատանքը։ Խորհուրդ երիտասարդներին Հերիքնաս տատից, հողից է սերում ամեն ինչ, միայն աշխատել և կապված մնալ հայրենի հողին։ Հերիքնաս տատին հայտնի բոստանային բոլոր մշակաբույսերը տեղ ունեն նրա տնամերձ բանջարանոցում։ Այն սիմին դա այն է ճակն դեղա, այս է մի բարա, այս է սիսակա, այս է աշխարի տակին իչկակա։ Ոտքի վրա է վաղարավուտի, ձերնապայտին փոխարինում են քախանի գործիքը մանգաղն ու գերանդին։ Դռնակից ներս նրա տիրույթն է, իր պատրաստած փոքրիկ ջերմոցներում ինքը սածիլները խնամում, ինքն էլ բերքը հավաքում ու հանձնում է տնեցիներին, թե անուշարեք։
նաև վաճառում է իր խոսքով մի ցավի ոտք կոտրում։ Ոտ եմ առնում, աղ եմ առնում, պեսոկ եմ առնում, սպիչկ եմ առնում, աշխատող չկա, մի տղայա թորսա։ Ես այսքան ճոմակ եմ անում։ Կիրանց գյուղում հերիքնաստատիսացիները պահանջված են, համարվում են ամենալավը, բաժին է հանում հարևաններին, գյուղացիներին, հետն էլ խորհուրդներ տալիս։ Ինչպես մշակենք, պարնիկն ինչպես սարքենք, ինչպես երբ թոխատանք, երբ ջրենք, որ ժամին, օրվա, առավոտ, իրիկո։ Նրանց խոսքով և ձերքն է բաց և սիրտը։ Հարյուրամյակի շեմին ոտք դրած Հերիքնա Զավալյանը գյուղի ոչ միայն ամենատարեցն է, այլև ամենաժրաջանը։ Տարիքին անհամեմատ աշխուժությամբ, սրամտությամբ, չի սիրում ծույլերին, ինքը աշխատելու չի հոգնում, ասում է աշխատասիրությունը ժառանգել է ծնողներից։ Ջահելներից դժգոհ է, հողին կպատչեն, այնինչ այստեղ է բարիքի արմատը։ Հերիքնաստատի խոսքով իրենը դրսի գործն է և դա միայն բանջարանոցը չէ։ Հավերսել է, հայայն դիտուն առած, մի չին պահմ են։ Էլ ինչ ունեք։ Ոչ հարել ունենք, հավել ունենք։ 45 տարի զբաղվել է մեղվաբուծությամբ, ասում է գլխով շատ բան է անցել, երեք պատերազմ, սով ու շատ վիշտ է տեսել, բայց հոգու կորովը չի նվազել, նվազ կենսաթոշակից է սրտնեղում։ Ինչ են տալի, 15 ման է թոշակ են տալի, ես քանցիկ տալով 15 ման է թոշակ եմ առնում։ Չի դժգոհում տեսողությունից և լսողությունից։ Երբ մեկ ամիս առաջ Երևանում վիրահատեցին դեմքի բարվորակորուցքը, շատերը թերահավատ էին, թե չի դիմանա։ Տարել եմ ապելացիա էլ ես մի ամիսա, հանեցին։ Հավացել ես արդեն։ Հանեցին, ապելին նանքերտուք է, հարին դոլարը մեկալանում։ Խրատել չի սիրում, բայց խրատելու պես է ասում ամենակարևորի մասին։ Քնելը պետք չի, աշխատելն է պետք։ Գայան Եթամամյան, Մարտիկ Ճարյան, Հայլուր։ Տավուշի Դեբեդևան գյուղում վերջերս գայլերի հարձակման և անասնապահների կրած կորուստների մասին Հայլուրի ռեպորտաժից հետո գիշատիչների հաճախակի հարձակումներից տուժած գյուղացիները ստացել են փոխհատուցում։ Մեծ թվով անասուն ունեցող բնակիչներին հատկացվել է ժամանակակից որսորդական զենք Դեբեդևան, Բագրատաշեն, Պտղավան և Աչաջուր գյուղերի 5 անասնատերերի։ Տավուշի մարզպետարանում հանձնվել են զենքերը, նրանց ընդգրկելով մարզային որսորդ միության կազմում։ Նրանք տեղեկացել են զենքի պահպանման անվտանգության կանոններին և կիրառման պայմաններին։ Վայրի կենդանին Վաշինգտոնում մայրաքաղաքի բնակիչները ուղղաթիռից նկարահանող խմբի օգնությամբ հետևել են մոլորված արջի գործողություններին, ինչպես է կենդանի բանեսնում իր անտառային կյանքի հնարքները, հեշտությամբ հաղթահարում տների ցանկապատները, թավալ տալիս խոտերի վրա, խաղում ցանկապատից փոկված տախտակների հետ։ Սակայն խեղճ կենդանու քաղաքային ուղևորությունը տխուր վախճան ունեցավ։ Նրա համար ճակատագրական եղավ փողոցում հայտնվելը և հատկապես ոստիկաններին հանդիպելը։ Կենդանուց 10 ոտնաչափ հեռավորությունը լրջորեն վախեցրել է իրավապահներին և առանց կար բարակ մտածելու նրանք դիմել են զենքի օգնությանը։ Արջի իսպանությունը առաջացրել է բազմաթիվ ամերիկացիների զայրույթը, իսկ ոստիկանությունը արդարացել է, թե այդ քայլով փրկել է աշխատանքի և դպրոց շտապող քաղաքացիների և երեխաների կյանքը։ 4-ամյա նկարչուհի նվաճել է Միացյալ Նահանգները, Նյու Յորքում բացվել է Այելիտա Անդրեի անհատական ցուցահանդեսը, նա Մելբուրնից է և նրա աշխատանքները նաևից դժվար է հավատալ, որ հեղինակը ընդամենը 4 տարեկան է։ Մասնակիցները դրանք համեմատում են Պիկասոյի ստեղծագործությունների հետ, իսկ որոշ կոլեկցիոներներ պատրաստ են վճարել $20,000 մեկ կտավի համար։ Փոքրիկ նկարչուհու ծնողները պատմում են, որ աղջնակը իր առաջին կտավը նկարել է 11 ամսականում, իսկ երբ արդեն 2 տարեկան էր, օրական 5 ժամեր անցկացնում նկարակալի առջև։ Այսքանը տաղավարում ձեզ համար աշխատում է Շահանե Մեժլոմյանը, ստեսություն և անելու տարիք։